Ներքին գործերի նախարարությունում ընթացող համապարփակ բարեփոխումների շրջանակում դեռևս նախորդ տարվանից ներդրվել է տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված իրավախախտումների տուգանքները 20%-ով նվազ վճարելու բոնուսային համակարգը։ Խրախուսական այս նորմից օգտվելու հիմնական պայմանը roadpolice.am կայքում էլեկտրոնային ծանուցման համակարգի ակտիվացումն է։ Դրանից հետո վարորդը էլեկտրոնային փոստով կստանա վարչական իրավախախտման վերաբերյալ որոշումը արդեն 20%-ով պակաս։ Օրինակ, 5000 դրամ տուգանված լինելու պարագայում անձը կվճարի 4000 դրամ։ Ի դեպ, համակարգը չի փոխարինում SMS ծանուցմանը։ Մինչ օրս համակարգում գրանցվել և 20% նվազ վճարելու խրախուսական նորմից օգտվելու հնարավորություն են ստացել 95909 վարորդ։ Բոնուսային բաղադրիչի կիրառմամբ վարչական տույժ նշանակելու վերաբերյալ կայացվել է 285 205 որոշում։ Բացի այդ, այժմ առցանց եղանակով ԱՊԱ պայմանագիր կնքելիս, այն է ավտոապահովագրական մեկ պատուհան կամ ԱՍՎԱ համակարգի միջոցով ավտոմեքենան ապահովագրելիս պատուհանին կհայտնվի հիշեցում, որ roadpolice.am կայքում գրանցվելու և էլեկտրոնային ծանուցման համակարգը ակտիվացնելու դեպքում տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված իրավախախտումներով կայացված որոշումներով տուգանքների համար կվճարե 20% պակաս։ Հարգելի քաղաքացիներ, անհրաժեշտ է խստորեն պահպանել երթևեկության բոլոր կանոնները, իսկ եթե դրանք խախտելու համար տուգանվել եք, ապա օգտագործեք թվային լուծումները տուգանքները նվազ վճարելու համար։